Խոշորացված ասեք, թե 12-ը որ ոլորտներն են։ Երկրորդը, որ դուք ասում եք, կան առանձնահատկություններ։ Ինչ առանձնահատկություններ են, որ ասենք, թե ընդհանուր են բոլորի համար, եւ եթե ոլորտը ունի առանձնահատկություն, դա զինվորական կամ, չգիտեմ, անվտանգության, եթե չէ, այլ ինչ կա։ Եվ երրորդ կարևոր բանը, դուք ասացիք մասնագիտական ստաժի հետ կապված, ուրեմն ավելի էստեսնա, ես էլ եմ համաձայն դրա հետ, որ մասնագիտական, որովհետեւ հանրային ծառայության ոլորտը, կարծեմ, թե այդքան գրավիչ չի։ Այսինքն մարդիկ գնում են մասնավոր սեկտոր։ Հիմա այդ մասնավոր սեկտորում մասնագիտական աշխատանքը ո՞նց է գնահատելու այդ ստաժի առումով, եւ սրա հետ կապված, լավ, արձագանքեք, ես ասեմ, որտեղ ժամանակը ոնց որ վերջացավ։ Շնորհակալություն հարցի համար, պարոն Մելքումյան։ Նախ 17-ը, 12-ը որևէ կապ չունի նախարարությունների հետ, ծառայությունների տեսակները թվարկված են պետական ծառայության տեսակները հանրային ծառայությունների մասին օրենքով, խոսքը վերաբերում է օրինակ քրեակատարողական ծառայության, հարկադիր կատարման, դատական ծառայություն եւ այլն։ Այդ առանձնահատկությունները յուրաքանչյուր ոլորտ ունի որոշակի իր գործունեության բնույթից ելնելով առանձնահատկություններ, եւ եթե որոշակի իրավունքներ եւ պարտականություններ կհամընկնեն, կարող են լինել իրավունք պարտականություն, որը օրինակ որը չի համընկնի, օրինակ քրեակատարողական ծառայությունում իր առանձնահատկությունից ելնելով։ Իսկ ինչ վերաբերում մասնագիտական աշխատանք, մասնագիտական ստաժի հետ կապված հաշվարկմանը, հիմք է ընդունվել այն սկզբունքը, որ եթե անձը ունի բարձրագույն կրթություն եւ այդ բարձրագույն կրթությամբ աշխատում է որոշակի թեկուզ մասնավոր սեկտորում, իրավունք ունենա իր այդ աշխատանքի ուժով ընդունվել նաև հանրային ծառայություն։ Այսինքն հանրային ծառայությունը մենք բացում ենք։ Պարոն Գրիգորյան, խնդրում եմ, սպասեք։ Մեկ էլ մեկ բան, որ կուզենայի, ասենք դուք ասում եք իրավունք եւ պարտականություն, այդ հանրային ծառայողի մոնիտորինգը, որ ինքը օրինակ իր դուրս է եկել իր իրավունքներից եւ պարտականություններից, ինչ որ գործնեություն անում դուրս գալով, մեկ հարց, այդ մոնիտորինգը ով անում, իր անմիջական վերադասը թե ով, եւ երկրորդ, ընդունենք դուրս եկավ, ինչ ա լինում իր այդ, ինչ որ տույժ կամ բան, ինչ ա սահմանված, եւ ո՞նց ենք որոշում, դուրս եկավ, թե դուրս։ Մարդը շատ ակտիվ ա, ասենք սկսել ա ինչ որ շոֆել կամ ասենք ինչ որ բաներ, խորհրդակցություններ անել, չգիտեմ ինչ անել, ո՞նց ենք որոշում, դուրս եկավ, թե դուրս չեկավ իր պարտականությունից։ Շնորհակալություն հարցի համար, պարոն Մելքումյան, իրականում կարևոր հարց եք բարձրացնում, քանի որ ներկայացված ներդաշնակեցումը բոլոր այդ ծառայություններում վերաբերում է նաև ձեր նշած հարցին։ Արդեն ասում ենք, որ այդ ծառայություններում ձեր նշած իրավիճակների դեպքում պետք է գործեն հանրային ծառայության մասին օրենքով նախատեսված չափանիշները, որը կվերաբերեն անհամատեղելիության պահանջին, շահերի բախմանը եւ այլն։ Եվ նախատեսված է էթիկայի հանձնաժողովի կողմից քննելու իրավասություն կամ ծառայողական քննության իրականացում, որը նախատեսված է քաղաքացիական ծառայության մասին օրենքով։ Ծառայողական քննության արդյունքում հետևանքները կսահման կկրեն նաեւ այլ ծառայողները, որը նախատեսված է օրենքի փաթեթով։